Վրացական հեռուստալիքներից մեկի հաղորդմամբ Դավիթ Գարեջի համալիրի հարակի սարածքում ադրբեջանցի սահմանապահը կրակել է Վրաստանի քաղաքացի ուղությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող 4 տասնյակ միջազգային կազմակերպություններ հանդես են եկել համատեղ հայտարարության Բաքվից պահանջելով դադարեցնել ադրբեջանցի անկախ փաստաբանների նկատմամբ կիրառվող ճնշումները։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը հայտնել է, որ Դոնբասում իրադրության կարգավորման շուրջ քարյակի Փարիզյան գագաթնաժողով, ինչպես նաև Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահների երկկողմ հանդիպումն անցել են կառուցողական մթնոլորտում։ Թուրքիայի և Լիբիայի ծովային սահմանները հստակեցնող պայմանագրի հետ կապված Հունաստանը բողոք է ներկայացրել ՄԱԿ-ին հունական կողմի պնդմամբ։ Թուրքիայի և Լիբիայի միջև ստորագրված անվտանգության և ռազմական ոլորտում համագործակցության մասին փոխմբռնման հուշագիրն անօրինական է։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ Եվրոպայում կա լուրջ ճգնաժամ առաջնորդների հարցում, նրա խոսքով ԵՄ ներկայիս առաջնորդներից ոչ մեկը չի կարող լավ օրինակ լինել։ Վաղը Մեծ Բրիտանիայում կանցկացվեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, այդ ընտրություններն անցկացնելու մասին որոշումը կայացվել էր Բրեքսիտի շուրջ քաղաքական թեժբանավեճից հետո։ Երեք Ֆրանսիայում տեղի ունեցած բողոքի ակցիաներին մասնակցել է մոտ 340 000 ցուցարար։ Գործադուլի մասնակիցներն արգելափակել են Ֆրանսիայի նավթավերամշակման 8 գործարաններից 7-ը։ Ալբերտո Ֆերնանդեսը պաշտոնապես տանձնել է Արգենտինայի նախագահի պաշտոնը։ Ֆերնանդեսի երթման արարողությունը կայացել է Արգենտինայի կոնգրեսում։ Ամերիկյան Ջերսի Սիթիում հրաձգություն է տեղի ունեցել ոստիկանների և հանցագործության մեջ կասկածվող ավազակային խմբի անդամների միջև։ Հրաձգության արդյունքում կա 6 զոհ, որոնցից մեկը ոստիկան է։